يا صافاش زمان քիչ առաջ հրավիրվել եմ ազգային անվտանգության ծառայություն, զանգ ստացա աշխատակցի կողմից, հրավիրեց զրույցի, չգիտեմ ինչ քրեական գործով, չգիտեմ որ վարույթով, չգիտեմ ինչպիսի կարգավիճակով, հիմա ներս եմ մտնում, հուսով եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը կմնա Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահի վրա և կսպասարկի բացառապես Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահը, որ կգտնվի օրենքի և իրավունքի շրջանակներում, կկատարի իր առաքելությունը և իր պարտականությունները։ Կարծում եք, որ այսօրվա ցույցի հետ է կապված ձեզ ազգային անվտանգության ծառայություն հրավիրելը։ Ես որևէ այլ առիթ չունեմ ազգային անվտանգության ծառայություն հրավիրվելու։ Ավելի քան վստահ եմ, որ հարցը կապված է քաղաքական ընդդիմադիր գործունեության հետ։ Ձեր հայացքների պատճառով են, այսինքն ավելի քան վստահ եմ, որովհետև մինչ այժմ այս շենքում չեմ եղել երբեք։ Որևէ պատճառ, որևէ առիթ չեմ ունեցել այցելելու ազգային անվտանգության ծառայություն։ Շնորհակալություն, լավ եղեք, առողջ։ Thank you.